Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մի երկու փաստ եմ ուզում արձանագրել, որը շատ կարևոր է։ Արդեն 3 տարի է, ինչ պատգամավոր եմ եւ միշտ մտածել եմ չանրադառնամ ընդդիմության վայրահաչումներին այստեղից, քանի որ մտածում եմ, որ անիմաստ է, միևնույն է, նրանք ծրագիր ունեն, որը իրականացնելու են ու գրեթե բոլորի ելույթները հատիկ առ հատիկ գիտեմ, նույնիսկ ինչպես է տեղի ունենալու, վերջում ասելու են իշխանություն հեռացեք, դա իրենց հիմնական ուղին է, որ իրենք, այսպես ասած, ծրագրավորված տարում են ու բոլորին էլ հայտնի է նրանք դեպի ուր են տանում ու որտեղից է գալիս իրենց այդ ծրագիրը, որին նրանք հետևողականորեն շարունակում են տանել։ Այսինքն այս ամբողջ ծրագիրը, որը գալիս է հիմնականում Ռուսաստանից եւ դա բոլորիս համար էլ պարզ է։ Ինչի համար եմ այս ամեն ինչը ասում, քանի որ շատ նման է 100 տարի առաջ կատարված դեպքերին, երբ մի կողմից Հայաստանը պայքարում էր իր հողերը պահելու համար, իսկ մյուս կողմից Սարգիս Կասյանները հենց Տավուշի մարզից կարմիր դրոշակները ծերծերին մտան ու անկախությունը կորցրեց Հայաստան ու այնքան նման է հիմիկվա այդ գործողությունը հերթականությամբ, ինչպես են կատարում մեր ընդդիմության ներկայացուցիչները, կարծես մեկին մեկ կրկնվում է այդ պատմությունը, բայց շտապեսն եմ հիասթափեցնել մեր ընդդիմությանը, մենք հենց այստեղ ենք նրա համար, որ ձեր մտածած ծրագրերը չիրականացեն։ Իզուր մի տանջվեք Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանության համար, Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու անկախությունը սակարկման ենթակա չէ եւ մեր անկախությունը մեր համար բացարձակ արժեք է։ Շնորհակալ եմ։ Արթուր Հովանեսյան։